Հուլիսի 2-ին Սևանի բժշկական կենտրոնի պոլիկլինիկական մասնաշենքում անցկացվեց բաց դռների օր։ Երևանի Իզմիրլյան բժշկական կենտրոնի մասնագետները լսեցին սևանցիների առողջական վիճակի մասին գանգատները և անվճար խորհրդատվություն տրամադրեցին։ Սա ոչ միայն օգնություն է տեղաբնակներին, Սևանի շրջանի բնակչությանը, այլ նաև օգնություն է տեղաբնակ բժիշկներին, համատեղ աշխատել, համատեղ քննարկել, համատեղ որոշումներ կայացնել։ Ես այսօր հպարտությամբ կարող եմ ասել, որ սա մեր առաջի այցը չէ Սևանի տարածաշրջան։ Հետագայում, եթե նույն բժիշկների մոտ որևէ հարցեր են առաջանում, որևէ հիվանդի կապակցությամբ կամ խնդիրներ են լինում, ապա անմիջապես կապնվում են այն կոլեգաների հետ, որոնք որ այսօր այստեղ են։ Արմեն Չարչյանի խոսքով, Սևանի տարածաշրջանում մեծ են հատկապես հենաշարժական էնդոկրին համակարգի խախտմամբ վիրաբուժական թերապևտիկ բնույթի խնդիրներ ունեցողները։ Սևանում նույնպես կարելի ասել, որ այդ բժշկին դիմելու կուլտուրան շատ բարձր չէ, այսինքն եթե որևէ խնդիր եղավ, մարդիկ փորձում են դա անել իրենց իմացածով, իրենց միջոցներով, որը որ երբեմն հանգեցնում է տվել խնդրի ավելի խորացման և բժշկի են դիմում այն դեպքում, երբ որ խնդիրը բավականաչափ բարդ զարգացման, բարդ ստադիայում է գտնվում։ Սևանը շատ սուր կլիմա ունի համեմատած Արարատյան դաշտավայրի հետ, և որոշ հիվանդություններ, ռևմատիկ հիվանդություններ, ալերգիկ հիվանդություններ, մաշկային հիվանդություններ այստեղ սրանում են։ Բժշկական անվճար խորհրդատվությունն իրականացվեց բժիշկ վնասվածքաբան օրթոպեդ Արման Սահակյանի նախաձեռնությամբ Երևանի Իզմիրլյան և Սևանի բժշկական կենտրոնների, ինչպես նաև Գեղարքունիքի մարզպետարանի համատեղ ջանքերով։ Գեղարքունիքի մարզպետի նախաձեռնությամբ մեր հիվանդանոցների բժշկական ներուժով այցեր են կատարվում բոլոր համայնքներում։ Բժշկությունը մոտեցնում ենք համայնքի գյուղական համայնքների հիվանդներին, ըստ գրաֆիկի մեր բժիշկները նաև Սևանի բժշկական կենտրոնի կատարում են այցեր գյուղական համայնքներում, տեղերում, կատարվում է շարունակական բաց դռներ։ Նպատակը եղել է հիվանդների դիագնոզների մեջ, ախտորոշումների մեջ հստակեցում մտցնելը, որտեվ կան հետազոտություններ, որ չի արվում մեր մոտ։ Համագործակցության նպատակը եղել է նաև այն, որ կան հիվանդներ, որտեվ հնարավորություն չունեն մեր մոտ հետազոտվելու, նաև կգնան իրանց Իզմիրյան կենտրոն հետազոտվելու նպատակով։ Սևանի բժշկական կենտրոնի վնասվածքաբանության մասնագետներն այսուհետ կհամագործակցեն Երևանի Իզմիրլյան բժշկական կենտրոնի բժիշկ վնասվածքաբան օրթոպեդ Արման Սահակյանի հետ, ով լիովին պատրաստակամ է վնասվածքներ ունեցող սևանցիներին օգնելու հարցում։ Շատ լավ բաներ տեսա ես Սևանում, թե դիագնոզելու առումով հիվանդությունները, թե ընդհանուր մոտեցումները, շատ բան է փոխվել վերջին 10 տարվա ընթացքում, և ես շատ շնորհակալություն եմ հայտնում նաև իմ քաղաքի բոլոր բժիշկներից, եւ որպիսի կարողանանք հնարավորինս մարդկանց օգուտ տանք, ովքեր որ չեն կարողանում գալ հասնել Երևան։ Մտածել ենք տարբերակ, որպիսի թեկուզ ռենգեն նկարը հեռախոսի միջոցով կամ ինչ-որ մի ձև հիվանդանոցում այդ ամեն ինչը կազմակերպելու են, որպիսի ես կարողանամ անմիջապես տեսնեմ եւ այդ պահին ճիշտ ուղղություն, ճիշտ մոտեցում կատարվի հիվանդին։ Այսօր մեր ժողովրդին սա խիստ անհրաժեշտ է, եւ ասի ես շատ եմ խնդրում որպես քաղաքացի, դուք հաջող կազմակերպեք նման միջոցառում, որտեղ 70%-ը ժողովրդի ի վիճակի չէ Երևան գնալու։ Հիվանդը լինենք թե առողջ, մարդկային վերաբերմունքն են գնահատում, ինքին շատ դուր եկավ, եւ թվում է, որ մեր ժողովրդը գոհ մնա նրանից։ Իրեն հաջողություն ենք ցանկանում որպես նոր աշխատող։ Մեզ էլ առողջություն։ Սևանում մնացած կմբն չունենք, ունենք վիրաբույժ, բայց այդ մասնագետը չունենք։ Լավ կլներ, որ ասենք թե մենք այդ մասնագետն էլ ունենանք, այդ մասնագետը չլինելու համար վազում ենք Հրազդան, վազում ենք Երևան։ Հուսով ենք, որ կառուցվելիք բժշկական կենտրոնը այն պակաս մասնագետների կլրացնի նրանց հաստիկային ցուցակը և կկարգավորի կազմակերպի ավելի պաշտաշ կերպով։ Նախաձեռնություն լավն է, և շնորհակալություն Սահակյան որդունել, հորինել կենտրոնի տնօրենությունից շնորհակալություն ենք հայտնում, որ նման բաներ են կազմակերպում։ Ցանկալի է, որ հաջող լինի և կազմակերպված։
բաց դռների օրվա շրջանակներում բժշկական անվճար խորհրդատվություն ստացան 350-ից ավել քաղաքացիներ։ Երևանի Իզմիրլյան և Սևանի բժշկական կենտրոնների միջև համագործակցությունը շարունակվում է։ Անհրաժեշտության դեպքում երկու բժշկական կենտրոնների մասնագետները համատեղ կաշխատեն ի նպաստ սևանցիների առողջական վիճակի բարելավման։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաոր։